Պարոն Աբրահամյան, այսօր իր թվիտերյան էջում Նիկոլ Փաշինյանը արձագանքեց ստեղության նախորեի Վլադիմիր Պուտինի ելույթին Վալդայակում բուն, որտեղ ռուսական պլանը հնարավորինս մանրամասն և որքան հնարավոր էր դետալներով ներկայացվեց, և այսօր ասաց, որ ռուսական առաջարկներին հայկական կողմը համաձայն է։ Մի քանի օր առաջ ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանը նշում էր, որ գնալու է Սոչի հարցեր տալու, ինչպես է գնահատում այս դիսկուրսը։ Եթե շատ դժվար է մեկնաբանել Նիկոլ Փաշինյանի այդ առումով, այն առումով, որ շատ դեպքերում գոնե նվազագույնը վերջին 4-6 տարիներ դրանք ցույց են տվել, իշխանությունը, դրանց առանձին դեպքերը, դրա բուրգի գլխում կանգնածները, ասում եմ մեկ բան, անում եմ ճիշտ հակառակը, և զուտ նրա հայտարարությունը դժվար է ասել, իրականում Հայաստանը ոչ ճանապարհով ուղղել է։ Ինչի եմ սա ասում, որովհետև Հայաստանի քաղաքական էլիտայի այսօրվա իշխող ուժի տարբեր ներկայացուցիչների հայտարարությունները ըստեղության ցույց են տալիս, որ Հայաստանը գնում է ճիշտ հակառակ ուղղությամբ, քան նախատեսված օրինակ պայմանական ռուսական սենարը, որովհետև հայտարարությունները բանակցային գործընթացում շատ զողի չեսնելու, Արցախը Ադրբեջանի կազմում ապագա տեսնելու, ռեսուրս չունենալու Արցախը պաշտպանելու վերաբերյալ ըստեղության ցույց են տալիս, որ Հայաստանի այս իշխանությունները արդեն իսկ հրաժարվել են ոչ միայն Արցախի ճակատագրի հետ կապված որևէ քննարկում ունենալու, այլ այս ձերբազատումը արդեն բերել է նրա, որ իրականության մեջ Հայաստանը սենարային առումով համաձայնություն է տվել այն զարգացումներին, որը ենթադրում է Արցախը Ադրբեջանի կազմ փոխանցում, կամ այսպես կոչված Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչում, այդ թվում Արցախը։ Եվ այս պարագայում, եթե յետագամ հիմնական հարցադրմանը, ապա Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները դրանք հիմք չեն, հասկանալու թե Հայաստանը որ ուղղությամբ է շարժվել։ Ավելին, ըստ էության Նիկոլ Փաշինյանի, նրա թիմակիցների հայտարարություն ցույց են տալիս, որ նրանց առաջնային նպատակն է հնարավորինս արագ ձերբազատվել Արցախի հարցից և լավագույն դեպքում սահմանափակվել հումանիտար բնույթի հարցերի բարձրաձայնումը։ Վլադիմիր Պուտինի ելույթում ինչ ուղերձ կար իշխանությանը և հայ ժողովրդին։ Իմ տպավորությամբ Ռուսաստանի նախագահը իրական տիրապետում է այն իրական զարգացումներին և այն ուղղվածությանը, որ ունի այսօր Հայաստանի իշխանությունը, և ուղղությամբ շարժվում է։ Ես կարծում եմ, որ նրա հայտարարությունները ավելի շատ ուղղված էին հայերին, այս ժողովրդին, դիտակցելու իրավիճակի լրջությունը, իրավիճակի վտանգավորությունը, ստեղծված իրադրության պայմաններում Ռուսաստանի դիրքորոշմանը և պատրաստականությանը, բայց հաստացի ամրագրումն այն էր, որ Հայաստանի իշխանությունները գնում են մի ճանապարհով, որը և Հայաստանի և Արցախի շահերը տրորում է և որևէ ձևով չի բխում այս ժողովրդի շահերից։ Աբրահամյան, ինչ սպասել ապագայում ես հանդիպումից, Մոսկվայում Սոչիում կայանալիք հանդիպումից, հա, Եռակողմ, և նաև Բրյուսելում կայանալիք հանդիպումից, որտեղ հանդիպելու են հանձնաժողովների ղեկավարները սահմանազատման, սահմանագծման, ապահովության հարցերով։ Գիտեք, դելիմիտացիա, դեմարկացիա գործընթացը Ադրբեջանը սեփական պատկերացումների միջոցով ուժի կիրառման գործադրմամբ իրականացնում է, և ցավով պետք է արձանագրել, որ մոտենում ենք այն կետին, որի պայմաններում Ադրբեջանին դեմարկացիա, դելիմիտացիա այլևս պետք է չի լինելու։ Որովհետև մի քանի առիթներով ասել եմ, այսօր էլ կասեմ, Ադրբեջանի խնդիրը զուտ ֆիզիկական առումով հայկական հողերի նկատմամբ Արցախում կամ Հայաստանում վերահսկողությունը չէ։ Նրա գլխավոր նպատակն է Հայաստանի կենսունակության զրկելը։ Դա արվում է կրիտիկական օբյեկտների նկատմամբ ուղիղ վերահսկմամբ կամ էֆեկտիվ դիտարկմամբ ապահովման միջոցով, դա արվում է Հայաստանի Հանրապետության կարևոր ենթակառուցվածքների նկատմամբ տոտալ վերահսկողությամբ, դա անում է Արցախի և
Հայաստանի միջև ոչ այդքան այլևս անվտանգ կապի նկատմամբ վերահսկողությամբ նկատում եմ Արցախ Հայաստանին կապող ճանապարհը։ Եվ այս պարագայում Ադրբեջանը փորձում է ստեղծել իրավիճակ, որի պայմաններում հետագա տարիներին Հայաստանում ցանկացած նույնիսկ փոփոխության պարագայում էլ Հայաստանը, հայերը, Հայաստանի որևէ իշխանություն չունենան հնարավորություն ուղղակի շտկելու կամ հետ վերադարձնելու իրավիճակը այլ հում։ Պարոն Աբրահամյան, այսօր տեղի է ունենում ՀԱՊ բարձր մակարդակով միստ Հայաստանի հրավերով, օրերս կրկին պետք է հղում անեմ Նիկոլ Փաշինյանը նշեց, որ երկու ակնկալիք կա քաղաքական գնահատական ՀԱՊ-ից, և երկրորդը, որ ՀԱՊ-ը կներկայացնի ճանապարհային քարտեզ, ինչպես վերականգնել Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Նախ այս երկու ակնկալիքները ինչպես է գնահատում ու այս ՀԱՊ-ի այսօրվա հավաքից ինչ պետք է ակնկալել։ Հիշեցնեմ նաև, որ ՀԱՊ-ը դիտորդներ էր առաջարկում, պետք էր ֆորմալ միայն հաստատել դա, բայց մենք արդեն ունենք եվրոպական կողմից դիտորդներ ու այստեղ այսպիսի իրավիճակ։ Այն, որ ՀԱՊԿ-ի կողմից օպերատիվ տարբեր իրավիճակներում գործելու առումով խնդիրներ կան, դա որևէ մեկը չի կարող բացառել և դա որևէ ձևի չի արտահայտում միայն Հարավային Կովկասում, որովհետև նկատել են խնդիրներ նաև օրինակ Տաջիկստանի, Ղրղստանի սահմանին, և այդ երկու պետությունները ՀԱՊԿ անդամ երկրներ են, և այդ ուղղությամբ ևս իրավիճակը հանգուցալի կարծես չի ստացվում։ Բայց կա այլ իրավիճակ, որովհետև Հայաստանի այս իշխանությունների դեպքում ՀԱՊԿ-ի թեման գլխավոր շարժիչ ուժն է, որը պետք է բերի արտաքին քաղաքական վեկտորի փոփոխությանը, և Հայաստանի իշխանության տարբեր դեմքերի հայտարարությունները պետք է դիտել այդ տեսանկյունից։ Երկրորդը մեկ այլ կարևոր ուղերձ, որ Հայաստանի իշխանությունը ուղղել է նշած թեմայի վերաբերյալ, դա վերաբերում է հետևյալ հայտարարությանը, որ խնդիրը ոչ թե մեր ՀԱՊԿ-ից հեռանալն է, այսինքն Հայաստանից հեռանալն է, այլ այն, որ ՀԱՊԿ-ն է իր գործողություններով հեռանում Հայաստանից։ Այսինքն կա որոշակի դիվանագիտական ձևակերպումների այստեղ առաջնահերթություն, բայց բովանդակությունը հիմնական իրադարձությունից այնպես չի փոխվում, այսինքն թե ինչպիսի իրավիճակ կստեղծի Հայաստանը, ձևակերպի այսպես կոչված տիպված հեռանալ ՀԱՊԿ-ից, թե մեկ այլ իրավիճակ, խնդրի էությունը սենց որևէ ձևի չի փոխվում։ Հարցը այն է, որ Հայաստանում իշխանության են եկել ուժեր, մարդիկ, գործիչներ, որոնց նպատակը իմաստով արդեն իրագործվել է, դա Արցախի 75%-ի հանձնումներ, հետագայում, ինչպես արդեն ասացի, ամբողջական հանձնումն ու դրա իրավական ամրագրումը, որտեղ դրանք այն նույն մարդիկ էին, ովքեր հասարակության մեջ սեմանում էին այն միտքը, որ Արցախը բեռ է, Արցախը խնդիր է, և Արցախի հանձնումը վերելու է Հայաստանի Հանրապետությունում ապրող մարդկանց կյանքի էական բարելավմանը։ Իհարկե, պատմությունը բավականին արագ և ժամանակը ցույց տվեցին, որ Հայաստանի դժբախտությունների, ողբերգությունների պատճառը Արցախը չէր, որովհետև նույնիսկ այն պարագայում, երբ Հայաստանից զորակոչը դեպի Արցախ արգելվեց, այն պայմաններում, երբ Հայաստանի իշխանությունները այլևս Արցախի անվտանգության երաշխավորը չեն և վաղուց հրաժարվել են նրանից, նույնիսկ այդ պայմաններում Ադրբեջանը, որպես հարձակման ճակատամարտել է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը, 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանը 3 անգամ հարձակումը իրականացրել Հայաստանի Հանրապետության ուղղությամբ, և մենք ունենք բազմաթիվ և մարդկային կորուստներ, որոնք հարյուրներով են արդեն, ունենք բազմաթիվ տարածքային կորուստներ, և ինչպես արդեն նշեցի, Ադրբեջանը փորձել է և հիմնականում կարողացել է հասնել դրան, որ վերահսկողություն է հաստատել Հայաստանի Հանրապետության կարևոր ենթակառուցվածքների նկատմամբ։